Եթե համայնքում կատարվում է ապօրինի շինարարություն, ապա համայնքն այդ առումով պարտականություններ և իրավասություններ ունի, որը պետք է կատարի։ Այս մասին նախորդին կայացած մարզխորհրդի նիստին հայտարարեց Նազելի Բաղդասարյանը։ Ինչպես գիտեք, համայնքում ապօրինի շինարարության ֆիքսումից հետո, եթե համայնքային կամ պետական հողի վրա է, համայնքի իրավասություն ունի առանց դատական ընթացակարգի կասեցնելու շինարարությունը, որը չի արվում, շատ դեպքերում ինչպես կենտրոնական զբոսայգու խնդիրն է, մենք ունենք ապօրինի կառուցապատում, այնինչ տարածքը տրված է այդ կենտրոնի, Թումո կենտրոնի վրա, այստեղ նույնպես ապամուտ դաշման աշխատանքները պատշաճ կերպով իրականացված չեն։ Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի Շիրակի տարածքային բաժնի պետ Տիգրան Ղազարյանը նշեց, որ հունվարի 16-ին ուժի մեջ մտած ապօրինի կառույցների վերաբերյալ ամբողջական օրենսդրական փաթեթի համաձայն ինքնակամ կառույցների հսկողությունը իրականացնում է բացառապես համայնքը։ Համայնքի ղեկավարի անհատական պատասխանատվությամբ վերահսկում են մեր տեսչական մարմինը, մարզպետարանը և ոստիկանությունը, օրենքով դա ամրագրված է։ Հիմի մեր համայնքները, ոնց ասեմ, ուրեմն որտեղ գրել են մի հատ մոտեցում, որ մինչև մենք չենք ասում, իրանք կոչ չեն անում։ Տիգրան Ղազարյանը նշեց, կարևոր է, որ համայնքը համայնքապետի գլխավորությամբ առաջին հերթին շահագրգիռ լինի, որ տվյալ համայնքում չընթանա ապօրինի շինարարություն։ Այս տարի կատարված ցանկացած ապօրինի շինարարության մասով համայնքի ղեկավարներն անձամբ կգրեն պատասխանատվություն։ Որևիցե պարագայում, որևիցե ինքնակամ կառույց նոր կառուցված այս տարվանից չի օրինականացվելու և ենթակա է քանդման, ինչ ուզում ես արկած լինի։ Եթե չի լինում, համայնքի ղեկավարը անհատական պատասխանատվություն է կրելու, վարչական վարույթ ենք մեր մարմինը հարուցելու համայնքի ղեկավարի նկատմամբ, տուգանքը 1 միլիոն դրամ է։ Շենքը կառուցեց, ինքը չի կարող օրինականացնի, այս շենքը կքանդվի, եթե 22 թվականին է կառուցված։ Միանշանակ։ Ղազարյանը հավելեց նաև, որ համայնքի ղեկավարները պետք է նպաստեն համայնքում իրազեկվածության բարձրացմանը, որովհետև երբեմն համայնքներում ընթանում է անօրինական շինարարություն հենց բնակիչների իրազեկվածության ցածր մակարդակի պատճառով։ Մյուս կողմից համայնքից շինթույլտվության տրամադրման գործընթացի երկարաձգումը ևս կարող է շինարարի համար խնդրահարույց լինել։ Մենք մեր հետազոտությունների արդյունքում պարզել ենք, որ ինքնակամ կառույցների 70-80%-ը էլի համայնքապետարանի մեղավորությունն է, չնայած կառուցում են քաղաքացիները, բայց համայնքապետարանների մեղավորությունն է, որովհետև ցեկցկում են շինթույլտվությունների տրամադրումը։ Տարի ու կես ցեկցկում են շինթույլտվությունների տրամադրումը, մեծ օբյեկտներ կառուցողներն էլ վարկային միջոցներով են շինարարություն անում, դնում սարքում են ու ընդնում են այս օրենքի տակ։ Բնակիչները իմանան, որ ոնց որ նախկինում է եղել, դա չի կրկնվի։ Մարզպետ Նազելի Բաղդասարյանը ևս մեկ անգամ հավելեց, որ համայնքը պարտավոր է իմանալ իր պարտականությունները և պայքարել, որպեսզի ապօրինի գործընթացներ չիրականանան, մարզպետարանը կլինի հետևողական։ Առանց վարչական բարույթ իրականացնելու ինքնական շինության հայտնաբերումից հետո, այսինքն դատարան դիմելու անգամ խնդիր չի, համայնքը պարտավորվում է շինարարությունը կասեցնել։ Սա է խնդիրը, որ ինձ թվում է օրենսդրական ամբողջությունը, որը հունվարից մտավ ուժի մեջ, դեռևս ընկալելի և ըմբռնելի չէ։ Բացի կասեցնելուց պետք է քանդեն, բերեն նախկին տեսքին, որովհետև այդ շինությունը որևէ պարագայում էլ չի օրինականացվի։ Շուտ այս լինի, որոնք համայնքներում ֆիքսելու համար թե որտեղ ինչ ինքնական շինություններ ունեն, պարոն Ղազարյան, խնդրեմ դուք էլ հետևողական լինեք, իդեպ մենք նախորդ շաբաթվա ընթացքում Գյումրի հետ կապված ևս մի քանի դիտարկումներ ունեցել են։ Նախադեպերից մեկը, օրինակ, Ղուկասյան փողոցում է։ Ղազարյանի խոսքով մարզում, այդ թվում Գյումրիում, կան ապօրինի ընթացող մի քանի շինարարություններ, դրանցից մեկի մասով համայնքապետի նկատմամբ վարչական վարույթ կիրականացվի։ Համայնքապետարանը պատասխանել է, որ բան եմ արել, վարույթ եմ արել, հիմա ես երկրորդ անգամը արդեն 1 միլիոն դրամ պարոն Սամսոնյանի տուգանք է, վարչական վարույթ պետք է իրականացնենք։ Շիրակի մարզպետարանից ապօրինի շինարարությունների գործընթացը կվերահսկի փոխմարզպետ Կարեն Մանուկյանը։ Մարզային իշխանությունը համապատասխան կառույցների հետ համագործակցությամբ կլինի խիստ ապօրինի շինարարություն իրականացնող անձանց նկատմամբ։ Տիգրանուի Գուրգինյան, Խանհովանիսյան, այսօր։
Պիտի ապրենք հանուն կյանքի, հանուն սիրո եւ խաղաղության հորդորով հունիսի 15-ին Գյումրու համայնքապետարանի մշակույթի եւ երիտասարդության հարցերի բաժնի նախաձեռնությամբ Գյումրիում մեկնարկեց Հայաստան երկճախմբային մեկօրյա մրցույթ փառատոնը, որին մասնակցում էր 8 երկճախումբ, ավելի քան 200 աշակերտ։ Յուրաքանչյուր երկճախումբ հանդես եկավ 3 կատարմամբ։ Այսօր եկել ենք համախմբվելու Արցախի երեխաների հետ Էդգար Գյանջիմյանի երկի ներկո եւ ասենք, որ պիտի ապրենք, ապրենք եւ արարենք հանուն կյանքի, հանուն սիրո խաղաղության։ Ես շատ կովելի է փառատոնը, երեխաները շատ մեծ ուրախությամբ են գալիս փառատոնին։ Իրենց կան երեխաներ, որ չեն պատկերացնում բեմին, բեմից հետո պատկերացնում են ինչ բան է փառատոնը եւ շատ դրական ձևերով գնում են տուն։ Կարևորելով նմանատիպ միջոցառումների անցկացումը, ժյուրիի անդամները բարձր գնահատեցին փառատոնին մասնակից Շիրակի մարզի երաժշտական եւ արվեստի դպրոցների երգչախմբերի կատարումները, որպես պարտադիր ստեղծագործություն ընտրվել էր Էդգար Գյանջումյանի «Պիտի ապրենք» երգը։ Գիտեք, այսօր մենք բավականին ուրախացած ենք արդյունքներով, լսում ենք, գիտեք ինչ, որ երեխաները հաճույք են ստանում իրենց ելույթներից, այսինքն իրենք ուղղակի հենց այնպես դա չեն անում, եւ դրա համար է կա գեղարվեստական ուրեմն նշանակություն եւ արժեք իրենց արածի մեջ, եւ այդ գեղագիտական դաշտը, առողջ դաշտը, ազդեցիկ դաշտը այստեղ ստեղծվում է։ Մրցույթ փառատոնի մրցանակային առաջին տեղը բաժին ընկավ Շիրակի մարզի Համասիա համայնքի եւ Գյումրու թիվ 4 երաժշտական դպրոցի երգչախմբերին։ Փառատոնի ավարտին Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի դահլիճում բոլոր մասնակից երգչախմբերի կատարմամբ հնչեց «Պիտի ապրենք» երգը, հեղինակ Էդգար Գյանջումյանի նվագակցությամբ։ Ես այս պատկերը եւ տեսարանը տեսել եմ ուղիղ 6 ամիս առաջ, եւ ես հենց այսպես պատկերացում եի ձեզ։ Շնորհակալ եմ բոլորիդ եւ յուրաքանչյուրիդ ձեր կատարած աշխատանքի համար, առաջարկում եմ եւս մեկ անգամ ծափահարեմ եւ «Պիտի ապրենք» աշխատանքը երգին։ Լուսնե Պողոսյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչին եւ նրա գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով գլխավոր քարտուղարի այցը, վարչապետը նշել է, որ որպես Եվրախորհրդի անդամ երկիր Հայաստանը հանձնարու է շարունակելու ժողովրդավարական ուղին եւ կարեւորում է համագործակցությունը մարդու իրավունքների պաշտպանության, ժողովրդավարության զարգացման, անկախ դատական համակարգի կայացման գործընթացում։ Նիկոլ Փաշինյանն արդյունավետ է գնահատել ԵԽԽՎ-ի ՄԵԴ-ի հետ աշխատանքը եւ անդրադարձել Ադրբեջանում ինչ
օրը սպավող հայ ռազմագերիների, պատանների եւ այլ քաղաքացիական անձանց վերադարձի խնդրին, որի ուղղությամբ Հայաստանի կառավարությունը սերտորեն աշխատում է մարդու իրավունքների Եվրոդատարանի հետ։ Վարչապետը կարևորել է միջազգային հանրության նաեւ Եվրախորհրդի աջակցությունը խնդրի լուծմանը եւ շնորհակալություն հայտնել Եվրախորհրդի գլխավոր քարտուղարին հարցին բազմակի անդրադառնալու համար։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքական իրավիճակի, տարածաշրջանային ու միջազգային անվտանգության մարտահրավերների շուրջ։ Ընդգծվել է երկխոսության կարևորությունը խաղաղության ու բարգավաճման հասնելու ճանապարհին։ Վարչապետը ներկայացրել է Հայաստանի դիրքորոշումները հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման ու սահմանագծման, սահմանային անվտանգության հանձնաժողովի գործունեության, խաղաղության օրակարգի շուրջ և կարևորել միջազգային գործընկերների հասցեական արձագանքը տարածաշրջանային կայունությունը խաթարող սադրիջ հայտարարություններին ու գործողություններին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հյուրընկալել է Հայազգի անվանի գիտնական Նոբելյան մրցանակակիր Արտեմ Փաթափությանին, որ Հայաստան է ժամանել Հայաստանի էկոնոմիկայի նախարարության կազմակերպած գիտության և գործարարության օրեր 2022 միջոցառման շրջանակում։ Այնուհետև զրուցակիցները քննարկել են Հայաստանում գիտության և կրթության ոլորտի խնդիրներին ու կառավարության նախաձեռնած բարեփոխումներին վերաբերող հարցեր։ Վարչապետը նշել է, որ գործադիրը պատրաստվում է մինչև 2026 թվականը շարունակական ավելացնել գիտության ոլորտի ֆինանսավորումը և հավելել, որ այն արդեն իսկ ավելացել է 80%-ով։ Նիկոլ Փաշինյանն առանձնագի կարևորել է գիտական արտադրանքի արդյունավետության բարձրացումն ու բարձրագույն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է UEFA-ի նախագահ Ալեքսանդր Չեֆերինին, ով մեր երկիր է ժամանել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի 30-ամյա Հոբելյանին նվիրված միջոցառումներին մասնակցելու նպատակով։ Վարչապետը կարևորել է UEFA-ի աջակցությամբ Հայաստանում ֆուտբոլի զարգացման ուղղված ծրագրերը և նշել, որ Հայաստանի կառավարությունը կարևորում է վերջինիս և Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի միջև սերտ համագործակցությունը։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է Երևանում և մարզերում ֆուտբոլային ենթակառուցվածքների բարելավման ուղղված նախագծերի կարևորությունը, որոնք նպաստում են ֆուտբոլի և սպորտի մասայականացմանը։ Կառավարության ղեկավարը շեշտել է ֆուտբոլի դերը, որն ունի ոչ միայն սոցիալական, այլև կրթական ու հոգեբանական կարևոր ասպեկտներ։ Ալեքսանդր Չեֆերինը ևս մեկ անգամ շնորհավորել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի 30-ամյակի կապակցությամբ և հավելել, որ UEFA-ն շարունակելու է ակտիվորեն աջակցել Հայաստանում ֆուտբոլի զարգացմանը։ Ծրագրերն ուղված են լինելու նոր մարզադաշտերի ենթակառուցվածքների հիմնմանը, իսկ աջակցության ծավալները շարունակական online vein. Իրանի հետ երկաթուղային կապի հաստատումը մեր օրակարգային կարևորագույն հարցերի շարքում է, ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսի հետ հանդիպման ժամանակ։ Զրուցակիցները անդրադարձել են օրենսդիր մարմինների համագործակցությանը, տնտեսական հարաբերություններին և ենթակառուցվածքային համատեղ ծրագրերի իրականացմանը։ Ալեն Սիմոնյանը Իրանի նախագահին է ներկայացրել հետպատերազմյան իրավիճակը, հումանիտար խնդիրները, Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հայկական պատմամշակութային արժեքների պահպանության հարցը։ Ադրբեջանը պետական մակարդակով ոչնչացնում է արժեքավոր ժառանգությունը և Իրանը կարող է օրինակ ծառայել Ադրբեջանին այս հարցում, նշել է Ալեն Սիմոնյանը։ Հանդիպմանը կարևորվել են տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու ուղղությամբ Իրանի գործադրած հետևողական ջանքերը։ «Մենք մեր բոլոր բարեկամների համար դժվար օրերի ընկեր ենք, դրանով ենք առաջնորդվում. Ուրախ օրերին յուրաքանչյուրը կարող է լինել յուրաքանչյուրի կողքին, բայց իրական ընկերությունն ու բարեկամությունը ցուցաբերվում են դժվարությունների ժամանակ», նշել է Իրանի նախագահը։ Ալեն Սիմոնյանը տեղեկացրել է, որ ազգային ժողովում արդեն ստեղծվել է աշխատանքային խումբ երկկողմ օրակարգին առնչվող օրենսդրության բարձրացման մասով։ Էբրահիմ Ռայսին նշել է, որ համապատասխան հանձնարարականներ է տվել իր աշխատակազմին Հայաստանի հետ առավել սերտ կապերի հաստատման գործում ելակետային առաջարկներ ներկայացնելու համար։ Հայաստանի խորհրդարանի ղեկավարը փոխանցել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի ջերմ բարեմաղթանքներն ու Հայաստան պաշտոնական այցի հրավերը։ Բազմաթիվ քաղաքացիներ, տեսնելով ընդդիմության վարքագիծը, տեսնելով թե ինչպես են օգտագործում падգամավորական մանդատը, նման պահանջ են ներկայացրել։ Ազգային ժողովում ճեպազրույցների ժամանակ ասել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Արթուր Հովանիսյանը, պատասխանելով այն հարցին, թե արդյոք խմբակցությունում չի քննարկվել որոշ ընդդիմադիր падգամավորների մանդատից զրկելու հարցը։ Ես ասեմ, որ այդ քննարկումները ծնվել են հանրային պահանջից, որովհետև բազմաթիվ քաղաքացիներ, տեսնելով ընդդիմության վարքագիծը և տեսնելով, թե ինչպես են ընդդիմադիրներն օգտագործում падգամավորական մանդատը, նման պահանջ են ներկայացրել և խմբակցության տարբեր падգամավորներ տարբեր կարծիքներ ունեն, քննարկումներ կան, այո, որոշում չկա,
բայց բնակ մեզ մոտ միշտ ասեմ նաև, որ մենք մշտապես բոլոր հարցերը, որոնք բխում են հանրային պահանջից, քննարկում են, այդ թվում ձեր բարձրացրած հարցը։ Հունիսի 16-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անցկացվել է ՀԱՊԿ Պաշտպանության նախարարների խորհրդին առընթեր ռադիոէլեկտրոնային պայքարի գծով աշխատանքային խմբի հերթական նիստը։ Այն վարել է զինված ուժերի գլխավոր շտաբի ռադիոէլեկտրոնային պայքարի զորքերի պետ, վարչության պետ, գնդապետ Արթուր Կումելովը։ Քննարկվել են համագործակցության ծրագրով նախատեսված միջոցառումների իրականացման ընթացքը, հավաքական ուժերի ռադիոէլեկտրոնային պայքարի բաղադրիչների կատարելագործման ուղիները։ Նիստի ավարտին ստորագրվել է արձանագրություն կատարված աշխատանքների արդյունքների վերաբերյալ։ Գույք գնելիս կամ վաճառելիս պետք է զգուշանալ խարդախության հնարավոր դեպքերից։ Նման գործարքների ժամանակ հաճախ լինում են դեպքեր, երբ չեն վճարում ապրանքի արժեքը և հափշտակում են գույքը, կամ հափշտակում են գումարը, չտրամադրելով ենթադրյալ վաճառվող ապրանքը։ Գույքի վաճառքի մասին հրապարակային հայտարարությամբ հանցավորը կապ է հաստատում գույք վաճառողի հետ, պայմանավորվում գնել։ Վաճառաբանում, որ չի կարող մոտենալ գույքը վերցնելու, փոխարենը կվերցնի ընկերը կամ ազգականը։ Ում ներկայացնում են ազգականը, ընդհանրապես կարող է լինել տաքսի ծառայություն մատուցող անձ, տաքսու վարորդ, ովոր որևէ կապ չունի, ընդհանրապես իր ծառայությունների դիմաց պետք է վճարվի։ Անձը մոտենում է, ապրանքը վերցնում են։ Ապրանքը վերցնելու համար մոտեցած անձի մոտ գումար չկա, վաճառողին տեղեկացնում է գնորդը և հավաստիացնում, որ գումարը հենց այդ պահին բերում է մեկ այլ անձ։ Վստահություն ներշնչելու համար երբեմն հանցավորները տուժողին փոխանցում են գումար բերողի հեռախոսահամարը, ապահովելով նրա հետ կապը։ Որպես կանոն, որպես բաժանորդ իրանց կենսորոշիչ տվյալներով չի լինում, լինում են տարբեր անձնստվյալներով, այսպես ասած, բաժանորդային քարտեր։ Արդեն գույք ուրիշին փոխանցած անձը պարզում է, որ իր հետ հանդիպած անձը մեկ այլ տաքսու վարորդ է, ում իր մոտ ուղարկել են ընդամենը տաքսի ծառայություն մատուցելու համար։ Դատախազությունը զգուշացնում է, հավաստիանալ, արդյոք վաճառվող ապրանքի դիմաց գումարը հաստատ փոխանցվել է։ Բավականին տարածված է, որ ներկայացնում են վճարման հանձնարարականներ, դրանք կեղծ են լինում, անձինք շտապողականություն են ցուցաբերում, չեն ստուգում իրականում իրանց կողմից տրամադրված բանկային հաշվին այդ գումարը փոխանցվել է, թե չէ, այդ ոգևորության շրջանակներում անմիջապես ապրանքը մատակարարում են։ Դրա համար հավաստիանան գումարի փոխանցված լինելու մեջ, նրանից հետո ապրանքը մատակարարեն։ Հանդիպող այլ իրավիճակներում խարդախություններ կատարող անձին ապրանքի վաճառքի վերաբերյալ տեղադրում են շահավետ պայմաններով հայտարարություններ։ Բավականին տարածված էր, որ վաճառումը կահույք, անձանց հարմար չի հեռավոր մարզերից մոտենան, իրենց ներկայացրած սրահներից կահույքը վերցնեն, նաև առաջարկում են առաքումը, մենք կկազմակերպենք անվճարում, սա անձանց կայթակղումը։ Գումարը փոխանցում են, բնականաբար ապրանքը որևէ ձևով չի մատակարարվում։ Հափշտակման նման դեպքերը կանխելու, բացառելու համար դատախազությունը զգուշացնում է, հավաստիանալ, ապրանքների վաճառք իրականացնող այդ ընկերությունը արդյոք գոյություն ունի թե ոչ, համացանցում փնտրել պաշտոնական էջը, կոնտակտային տվյալները և ճշտել, պատվեր, առաքում իրենց անունով կա թե ոչ։ Վերականգնել գաղտնաբառը ֆունկցիան գործարկելով Իդրամ էլեկտրոնային դրամապանակ ունեցող անձինք էլեկտրոնային հասցեին կամ հեռախոսահամարին հաղորդագրություն են ստանում։ Գումարը հափշտակելու մտադրությամբ հանցավորները վճարահաշվարկային տերմինալներով մուտքագրում են անձանց հեռախոսահամարները, պարզում, արդյոք անձը օգտվում է հավելվածից։ Նրանք սոցցանցերում ստեղծում են տարբեր անվանումներով օգտաշիվներ։ Վստահություն ներշնչելու համար օգտագործում են նաև գործող բանկերի և արկային կազմակերպությունների անվանումներին մոտ անուններ։ Այդ էջերով նամակներ են ուղարկում, հայտնում, որ անկախ վարկային վատ պատմությանը, վարկային ծանրաբեռնվածությանը պատրաստ են քաղաքացիներին տրամադրել ձեռնտու պայմաններով արագ վարկեր։ Ճշտում են ձեզ ինչքան գումարը անհրաժեշտ, եթե ընդունենք 1 միլիոն դրամի չափով վարկը անհրաժեշտ, առաջարկում են իբրև թե դրա մի մասը ունենալ էլեկտրոնային դրամապանակում, դրա 5-ապատիկը, 10-ապատիկը հնարավոր կլինի տրամադրել։ Իրականում բնականաբար գումար չի տրամադրվելու։ Օգտատիրոջը հայտնում են, որ ցանկանում են համոզվել, որ նրա էլեկտրոնային դրամապանակում գումարը առկա է։ Վարկ ձևակերպելու համար պահանջում են իրենց տրամադրել հաղորդագրությամբ կամ էլեկտրոնային հասցեով ուղարկված կոդը։ Մի դեպքում փոխանցում են մեկ այլ հաշվի, մյուս դեպքում ստացան հասանելիություն, այդ անձի անվամբ վարկ են ձևակերպում։ Արդեն իրականում գոյություն ունեցող վարկային կազմակերպություններից օնլայն տարբերակով վարկ են ձևակերպում, կամ փոխանցում են խաղային հաշիվների,
bookmaker-ական հաշիվներ։ Գաղտնաբառը ստանում են տարբեր եղանակներով։ Կապ են հաստատում բջջային հավելվածներով, հայտնում, որ բանկային գործարք կատարելիս գումար փոխանցելիս սխալմամբ տվյալ անձի հեռախոսահամարն են նշել եւ խնդրում են փոխանցել հաղորդագրությամբ ստացած կոդը։ Ստանալով հասանելիություն Իդրամին, բանկային քարտից հավելվածի միջոցով գումար են հապշտակում։ Զանգահարում են նաեւ եւ ներկայանում որպես բանկի կամ Իդրամի աշխատակից։ Հայտնում են, թե կատարելագործում են անվտանգության միջոցները կամ առաջարկում են դառնալ Իդրամի օգտատեր։ Դուժող հաղորդագրությամբ ստացած կոդը փոխանցում է հանցավորին, ինչից հետո նրա անվամբ վարկ է ձևակերպվում։ Իրականում անձը առանց հասկանալու տրամադրում է իր նոր գաղտնաբառը։ Դատախազությունը հորդորում է, որ բոլոր դեպքերում իրենց գաղտնաբառերը անհատականացնող տվյալները ոչ միայն գաղտնաբառերը, անհատականացնող տվյալները թեև թեկուզ եւ կներկայանան որևէ կազմակերպության աշխատակից, բացառեն դրանց ներկայացնելը այդ անձանց։ Իրական կամ վիրտուալ սիրային կապի ընթացքում տուժողի կողմից տրված կամ հանցավորների կողմից գաղտնի արված լուսանկարները կամ հենց սիրային կապի հանգամանքը հանցան կատարող անձին օգտագործում են, սպառնում հրապարակել եւ դրա դիմաց գումար շորթում։ Վարկային բացասական պատմություն մաքրելու եւ վարկ դրամադրելու պատրվակով անհայտ անձին համացանցում պահանջում են գումարներ, հաղորդում է ոստիկանությունը։ Եղել են դեպքեր, երբ հանցագործներն օգտատերերից պահանջել են բանկային քարտի տվյալներ։ Դրանք խարդախությամբ հափշտակության փորձեր են, որոնցից կարելի է խուսափել պարզապես ոչինչ չանելով։ Դա ֆինանսական փաստաթուղթ է, որը ունի իր պաշտպանիչ կոդերը, իր պաշտպանիչ թվերը, հետևապես այդ թվերը որևէ մեկին փոխանցելուց հնարավորություն է ընձեռում այդ անձը ներթափանցել ինչ որ եղանակով քարտային հաշիվ։ Հետևապես սա պաշտպանելու համար բնականաբար համապատասխան սպասարկող ընկերությունները երաշխավորված չեն, թե այդ օգտատերը բանկային քարտի ինչպես կվարվի իր անհատական պաշտպանված տվյալների հետ։ Սա պարզապես իրավագիտակցության հարց է։ Զգալի թվով կիբերհանցագործություններ բացահայտվել են օնլայն առևտրի ոլորտում, ասում է ոստիկանության տնտեսական և կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի վարչության պետը։ Դրանք ուղղված են քաղաքացու սեփականության դեմ և քրեորեն պատժելի են։ 2022 թվականից հունվարի 1-ից մինչ այսօր վարչության կողմից հայտնաբերվել է նշված ոլորտի վերաբերյալ 10 հանցագործության դեպք, որոնցից նույնպես գրեթե 9 նույնպես դրսևորվել են սեփականության դեմ ուղղված հանցատեսակները, մասնավորապես խարդախության և համակարգչային տեխնիկայի օգտագործման հափշտակության մեջ, և ընդամենը 1 հանցագործության դրվագ դրսևորվել է համակարգչային անվտանգության դեմ ուղղված, դիրացվել է ապօրինի կերպով համակարգչային համապատասխան տեղեկատվությանը։ Ոստիկանությունը կարող ուժեր ունի պայքարելու կիբերհանցագործությունների դեմ։ Հաճախ դրանք բացահայտվում են օպերատիվ ծառայողների նախաձեռնությամբ։ Կիբերհանցագործության զոհ չդառնալու համար ոստիկանության գնդապետն առաջարկում է զերծ մնալ գաղտնի և ֆինանսական տեղեկությունների հանրայնացումից։ Հանցավոր նոր խմբեր են, ակնության փուլում ունենք այդպիսի գործ, որ խոցելի խավը դարձնում են ոչ թե առևտրի գործակ ցանկացողի հետ, այսինքն ձեր բերողի, այլ առաջարկողի հետ։ Այսինքն տարբեր համացանցերում մեր քաղաքացիները ունեն նաև հայտարարություններ վաճարկ իրականացնելու։ Այս պարագայում հանցավորները հանդես են գալիս որպես գնորդներ և առաջարկում է շփման ընթացքում համացանցում առաջարկում է բացել ինչ-որ հաշվի համար, հա, էլեկտրոնային դրամապանակ, գցել բանկային քարտային հաշիվը և այդ ընթացքում ինչ-որ մի ձև մոլորեցնելով, որոշ դեպքերում նույնիսկ օնլայն հեռախոսով գործողությունները կատարելուց դիտարկում է կամ կամավոր փոխանցում է այդ էլեկտրոնային դրամապանակի բացման կոդերը։ Առ այսօր բացահայտված դեպքերում կիբերհանցագործներն Արցախի Հանրապետության քաղաքացիներ չեն։ Մարի Հունանյանը ծնվել ու ապրում է Գերմանիայում։ Դուսելդորֆից Երևան այցի առիթը բաց չի թողել, որ հասնի նաև ծնողների հայրենի Սյունիք ու սեփական աչքերով տեսնի, ոնց են ապրում։ Ես ուղղակի հմայված եմ այդ մարդկանց ուժով, ինչքան կանգուն են իրանք իրանց հողի վրա կանգնած, և մենք ամեն ինչ պետք է անենք, որ իրանց կողքին լինենք և իրենց աջակցենք։ Հայրենիքից հեռու հայ մնալու առաջին պայմանը հայերեն խոսքն է։ Հայ մշակութին նվիրված իր միջոցառումներին էլ հաճախ ոսկեղենիկ հայերենն է հնչում։ Անցած 1 տարվա ընթացքում քաղաքից քաղաք է անցել, փորձել հասկանալ Գերմանիայում ապրող հայերի խնդիրները, ակտիվացնել միմյանց հետ շփումը, հայրենիքի հետ կապը։ Մենք քանի որ քիչ ենք Գերմանիայում եւ մի քիչ
տարբեր քաղաքներում ենք ապրում, այդ կապը այդքան չկա, փորձել եմ ոգևորել, որ այդ համագործակցությունները, որոնք անցյալում եղել են եւ կոവിഡ്ի պատճառով ընդհատվել են, ավելի ակտիվանան, այսպես ասած։ Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագրի անցած տարվա մասնակիցը Երևանում է իմի բերելու մտքերը, հասկանալու ինչպես կարող է հետագայում էլ իր ներդրումն ունենալ համայնքում, իսկ որ արդեն փորձառություն ձեռք բերած սփյուռքայերի ներուժի կարիքը կա, ծրագրի ղեկավարը կասկած չունի։ Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագիրը նպատակ ունի աջակցել սփյուռքահայ այն երիտասարդներին, ովքեր իրենց համայնքների ակտիվ եւ ներկայացուցչական անդամներ են, ընդգրկված են Հայաստան սփյուռքապետի ամրապնդման ուղղված ծրագրերում, ցանկություն ունեն ընդլայնել իրենց պատկերացումները Հայաստանի քաղաքական, տնտեսական, սոցիալական, կրթահամաշխատային ոլորտների վերաբերյալ։ Սփյուռքի երիտասարդ դեսպանը դիվանագիտական առաքելության հետ կապ չունի, ամեն մեկ իր համայնքի ակտիվ ներկայացուցիչ է, Սփյուռքի գործերի հանձնակատարի գրասենյակի գործընկերը։ Անցած տարի 16 երկրի 20 մասնակից են ունեցել։ Երևանում ամփոփում են Սփյուռքում կատարած աշխատանքի արդյունքը։ Տարին բարդ էր COVID-ով պայմանավորված հանդիպումների զգալի հատվածը on-line, այդուհանդերձ ձեռքբերումները քիչ չեն։ Ռուսաստանի տարածաշրջանի հայոց լեզվի ուսուցիչների ներգրավմամբ միության ձևավորումը։ Քանի որ գիտեք, բավական լուրջ է այսօր հայապահպանության խնդիրը, հայոց լեզվի պահպանության խնդիրը, կարծում եմ, որ իրենց կհաջողվի իրական դարձնել իրենց գաղափարները։ Չիտայում հայկական մշակութային կենտրոն ստեղծելու գաղափարը Հարություն Աթայանինն է, ծրագիրը օգնել է իմի բերել մտքերն ու գտնել իրագործման ուղիները։ Главная цель нашей диаспоры Մեր համայնքի գլխավոր նպատակը կրթված ու հայրենասեր երիտասարդներ մեծացնելն է։ Կենտրոնը պիտի նպաստի դրան։ Հայրենիքում իրականացվող ծրագրերի համար խելացի բացառիկ ունակությունների դեր երիտասարդներ են պետք։ Կուզեի, որ մեր համայնքից արժանի մասնակիցներ ներգրավվեն Սփյուռքի հանձնակատարի գրասենյակի նաև իգորց ծրագրին։ Մինչև ծրագրի 2021-ի մասնակիցները կատարվածի մասին են խոսում, գրասենյակում ընդունում են 2022-ի մասնակիցների դիմումները։ Կարող են մասնակցել 22-ից 35 տարեկան սփյուռքահայ երիտասարդներ, որոնք առնվազն 5 տարի բնակվում են արտերկրում, հայկական համայնքների ակտիվ ներկայացուցիչներ են, գիտեն հայերեն, ուզում են իրենց ներդրումն ունենալ Հայաստան-սփյուռք հարաբերությունների ամրապնդման գործում։ Շահագրգռվածություն, եթե ասելու լինենք, Հայաստանի եւ Արցախի վերաբերյալ իրենց պատկերացումների ընդլայնումն է։ Սեփական աչքերով տեսնելը ինչ է այսօր կատարվում Հայաստանում եւ Արցախում։ Հայտադիմումներն ընդունվում են մինչեւ հուլիսի 1-ը։ Մասնակիցները երկու շաբաթ կանցկացնեն հայրենիքում։ Ծրագիրն իրականացվում է կառավարության ֆինանսավորմամբ եւ Ջինիշյան հիմնադրամի աջակցությամբ։ Կազմակերպիչները կհոգան Հայաստան գալու ճանապարհածախսն ու կեցությունը։ Ունիս ամսին Գերմանիայի մեծ յոթնյակի գագաթաժողովից եւ Իսպանիայի ՆԱՏՕ-ի հանդիպումից հետո հուլիս ամսին ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը պատրաստվում է այցելել մերձավոր Արևելք։ Նա կլինի Իսրայելում, կուղևորվի դեպի Հորդանանգետի Արևմտյան ափ եւ կմեկնի Սաուդյան Արաբիա, որտեղ կմասնակցի Պարսի ծոցի համագործակցության խորհրդի գագաթաժողովին։ Բայդենի խոսքերով այցի նպատակն ավելին է, քան էներգակիրների գների աճը։ Խոսքը ազգային անվտանգության մասին է, ասել է նա։ ԱՄՆ-ի և Սաուդյան Արաբիայի միջև կապերը սրվեցին, երբ 2018 թվականին սպանվեց լրագրող Ջամալ Խաշոգին։ ԱՄՆ-ի հետախուզությունը պարզել էր, որ սպանությունը կարգադրվել էր թագաժառանգ Մուհամմեդ բեն Սալմանի կողմից։ Սակայն այսօր, երբ գազի գների պատճառով շարունակվում է դրա միարժե զրկումը, Բայդենը որոշել է նաև Սաուդյան Արաբիայի մասնակցությամբ լուծել այդ խնդիրը։ Բայդենը Իսրայելից, որը մերձավոր Արևելքում Ամերիկայի ամենամոտ դաշնակիցն է, կթռչի դեպի Ջեդա, Սաուդյան Արաբիա, ազդարելով առաջին թռիչքը Իսրայելից դեպի այն երկիր, որը մինչ այժմ չի ճանաչել Իսրայելի պետությունը։ 2017 թվականին Թրամփն էր առաջին անգամ Սաուդյան Արաբիայի մայրաքաղաք Ռիադից ուղություն վերցրել դեպի Իսրայել։ Վաշինգտոն այժմ զբաղված է այսպես կոչված լուր դիվանագիտությամբ, ընդլայնելու համար Աբրահամի համաձայնագիրը։ Հիշեցնենք, որ այն արաբական երկրների և Իսրայելի միջև հարաբերությունները բնականոն հունի մեջ դնելու Թրամփի վարչակազմի ծրագիրն էր։ Մերձավոր Արևելքի հարցերով հաստատության վերլուծաբաններից Բրայան Քաթուլիսը լավատես չէ, որ այս այցը կունենա մեծ հաջողություն։ Նա հիշեցնում է պաղեստինցների խնդիրները չլուծվելու կապակցությամբ Սաուդյան Արաբիայի դժգոհությունը, ինչպես նաև Երուսաղեմում շարունակվող անկայունությունը։ Սաուդյան Արաբիան Իսրայելի հետ հարաբերությունների կարգավորումը կապում է իսրայելա-պաղեստինյան խաղաղության բանակցությունների հետ, սակայն այս ճակատում շարունակվող բախումները, այդ թվում Իսրայելի բանակայինների կողմից պաղեստինյան ծագումով ամերիկացի լրագրողի սպանությունը, խոսում են այն մասին, որ խաղաղության հեռանկարները այստեղ դեռևս մնում են
մշուշի ներքո։ Հունիսի 9-ին ոստիկանության արագածոտնի մարզային վարչությունում ապօրինի թմրաշրջանառության մասին տեղեկություններ ստացվեցին, որոնք իրացնելիս մարզային վարչության ծառայողները համագործակցեցին ապարանի բաժնի գործընկերների հետ։ Արդյունքում մեքենայով հանդերձ ապարանի բաժին բերման ենթարկվեցին 38 և 39-ամյա երկու տղամարդ։ Հարևաններ էին։ 38-ամյա տղամարդու խուզարկությամբ հայտնաբերվեց թղթե փաթեթով մարիխուանայի նմանվող զանգված։ Ըստ նրա, հայտնաբերված թմրամիջոցը պատրաստել էր նախորդ տարի աշնանը վայրաճ կանեփից։ Մյուս տղամարդու մեքենայի զննությամբ հայտնաբերվեց մոխրացած հետքերով սրվակ։ Ավելի ուշ պարզվեց, որ հարևանը նշված սրվակով նրան թմրամիջոց էր հյուրասիրել։ Նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 11-ին ոստիկանության հրազդանի բաժնում հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ մարտի 25-ից մինչ այդ օրն ընկած ժամանակահատվածում տեխնիկական միջոցների գործադրմամբ պատուհանի փեղկը բացել, մտել էին իր վստահությանը հանձնված առանձնատուն և հյուրասենյակից գողացել հեռուստացույց։ Բաժնի օպերատիվ խումբը մեկնեց Լեռնանիստ գյուղ, ուսումնասիրեց չբնակեցված տան տարածքը, իրականացրեց անհրաժեշտ գործողություններ, արագ բացահայտմանը նպաստող որևէ հանգամանք հայտնաբերել չհաջողվեց։ Հարուցվեց քրեական գործ, որի շրջանակներում ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ և կատարվեցին քրյա դատավարական գործողություններ։ Ի վերջո, Հրազդանի քրեական հետախույզների համայնքային ոստիկանների, Կոտայքի մարզային վարչության և ոստիկանության Սևանի բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների արդյունքում պարզվեց, որ բնակարանից գողությունը կատարել են Կոտայքի մարզի բնակիչ 19 և 26 տարեկան երիտասարդներ։ Երկուսն էլ ներկայացվեցին քնչական մարմնին, որտեղ տվեցին խոստովանական ցուցմունք։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։